Հաստատեր Արսեն Վարդանյանի հարցը։ Այս օրերին ուսուցիչներն աշխատում են գերլարված ռեժիմով։ Նրանք պատվով մեկնարկեցին հեռավարկրտությունը և ապացուցեցին, որ կարող ուժեն ուղիղ ու մեր աշխատանքն իսկապես առաքելություն է։ Շատ խոսքեր կարող են շռայլել, բայց բացի գովեստի խոսքերից չէ կարծում, որ արժե պարգևավճարներ տալ ուսուցիչներին և մտածել աշխատավարձի շուտապույտ բարձրացման մասին։ Ուսուցիչը կարևոր է։ Գիտեք, ես նախասեմ, որ իսկապես այս շրջանում մեր ուսուցիչները ֆանտաստիկ աշխատանք են անում, որովհետև ես չափազանց ուրախ եմ, որ արձանագրվեց վերջին 1.5 տարվա ընթացքում մենք անընդհատ քննարկում ենք հեռավար կրթության զարգացումը Հայաստանում և ինչպես ասում են, շաբաթը ուրբաթից շուտ եկավ, ճգնաժամի պատճառով մենք դպրոցները փակեցին և պարզվեց, որ Հայաստանի կրթական համակարգը ոչ ամբողջությամբ, բայց գոնե մի 80%-ով պատրաստ է հեռավար կրթություն իրականացնելու և իսկապես այստեղ մեր ուսուցիչները շատ կարևոր աշխատանքային ու ես հպարտանում եմ նրանցով և շնորհակալություն եմ հայտնում։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ 2020 թվականի հունվարի 1-ից ուսուցիչների աշխատավարձի նվազագույն չափը բարձրացվել է մինչև 108,000 դրամ, իսկ 2019 թվականի սեպտեմբերից ուսուցիչների աշխատավարձը շուրջ 10%-ով բարձրացել էր և ես կարծում եմ, գիտեք, մենք հիմա ճգնաժամի պայմաններում ենք աշխատում և մենք այս պահին արդեն իսկ որոշակիորեն բարձրացրել ենք ուսուցիչների աշխատավարձը և այս պահին ես չեմ ուզում այնպիսի խոստումներ տալ, որոնք այս ճգնաժամային պայմաններում կարող են այլ հավելյալ խնդիրներ առաջացնել, այսինքն վերջին սեպտեմբերից ի վեր մենք 2 փոփոխություն ենք կատարել ուսուցիչների վճարման համակարգում և հիմա մենք ճգնաժամի մեջ ենք գտնվում, բազմաթիվ սոցիալական խնդիրներ կամ բազմաթիվ սոցիալական խավերի պիտի օգնենք և մենք սկսել ենք այդ պրոցեսը, այս պահին կարող եմ ասել միայն այսքան։ Շնորհակալ եմ։ Կրկին շնորհակալ եմ բոլոր ուսուցիչներին։ Օգտատեր Տաթևի հարցը։ Այսինքն ես ուզում եմ մի այսպիսի նրբություն էլ նշեմ։ Այսօր բազմաթիվ մարդիկ դարձել են գործազուր և նրանք շատ կուզենային, որ աշխատեին և իրենց աշխատավարձը ստանային։ Եվ ես կարծում եմ, որ ճգնաժամի պայմաններում արդեն վատ չէ, որ մենք կարողացել ենք ուսուցիչների համար լիարժեք աշխատանք ապահովել և լիարժեք վարձատրություն ապահովել։ Սա առնվազն որպես մինիմում կարծում եմ մի փոքր առավելություն է այն քաղաքացիների նկատմամբ, ովքեր ընդհանրապես զրկվել են աշխատանքից և աշխատավարձից և որոնց օգնելու և աջակցելու խնդիր ունենք մենք հիմա։